Միտքեն լրատվական վերլուծական կայքի խմբարակազմը Գյումրիումն է, հոկտեմբերի 17-ին համայնքապետի ընտրություններ են համասնական ընտրացուցակով։ Զրուցում ենք Թասիբով դաշինքի համասնակցուցակի առաջին համար Կարապետ Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, ինչու եք որոշել առաջադրվել։ Բարոյցուս, բարի կալուստ Գյումրի, առաջադրվելը ինքը ուներ շատ կարևոր նախապատվություն, այսինքն մենք իրականում երբեք մեր ծրագրերի մեջ չկար քաղաքապետի պաշտոնում առաջադրվել, բայց մենք տեսանք, որ քաղաքը անտեր է մնում և միջև էլ մենք արդեն նկատել ենք, որ քաղաքի նկատմամբ կար տարատեսակ, այսպես կազմակերպությունների, անհատների և նույնիսկ իշխանության կողմից որոշակի ոտնձգություններ, որոնք ուղղված էին քաղաքի կոլորիտը, ավանդույթները խախտելուն և հետևաբար մենք որոշեցինք, որ ինչպես միշտ, քանի որ մենք ենք հիմնականում եղել են մարդիկ, ովքեր կանգնել են այս քաղաքի թասիբին, վերջի 3 տարիների ընթացքում որոշեցինք, որ պարտադիր պետք է առաջադրվենք, որպեսզի կարողանանք այն խրամատը, որը փորված է մեր տան առջև, այդ խրամատը պահել։ Մենք բազմիցս ասել ենք, որ Հայաստանում կար երկու սահման, անվտանգության սահման, որը գտնվում է Շրջակայքում և մշակութային սահման, որը գտնվում է Գյումրիում։ Մենք անվտանգությունը կորցրել ենք բացարձակապես, բայց եթե կորցնենք մշակութային սահմանը, կորցնենք մշակույթը, մենք առհասարակ կորցնենք ամեն ինչ։ Եվ այսօր մեր ընկերներով որոշեցինք առաջադրվել, գնալու ենք պայքարենք մինչև այն պահը, որ կարողանանք արդեն վերջնականապես մեր խրամատը հստակ այսպես դիրքերը պահել և հետո արդեն այդ դիրքերից դուրս գալ։ Այսինքն սրանով ես ինչ եմ ուզում ասել, մեր թիմը պատրաստում է իրականացնել այնպիսի ծրագրեր, որը Գյումրին կդարձնի ավելի լավը, ավելի բարեկեցիկ և ավելի նաև այսպես ավանդույթներով ու մշակույթներով հարուստ։ Դա խոսենք ծրագրերի հատվածում, որպես քաղաքապետի թեկնածու ինչ ճանապարհ եք անցել, որպես մասնագետով եք դուք։ Ուրեմն իմ կենսագրությունը բավական հարուստ է, երիտասարդ տարիներին ուսանողական տարիներից դեռևս սկսած աշխատել եմ միջազգային կազմակերպություններում, օրինակ World Vision-ում, Prosmi Վաչիտի Զատկար տեղական տնտեսության զարգացման ծրագրի այնտեղ եմ աշխատել և այդ տարիներից հասկացել եմ արդեն ինչ է նշանակում գրանտը և ինչ կա անվճար բաների տակ թաքնված, որից հետո զբաղվել եմ բավական երկար ժամանակ մանկավարժությամբ, եղել եմ մարդու իրավունքների պաշտպանի Շիրակի տարածքային գրասենյակի ղեկավարը, հետագայում արդեն ստեղծել եմ իրավաբանական փաստաբանական ընկերություն և մինչև 2018 թվականը հիմնականում զբաղվել եմ միայն բիզնեսով և նաև մանկավարժությամբ, բայց 2018-ի, այսպես ասած, հեղաշրջումից կամ իշխանափոխությունից հետո մենք հասկացանք, որ կանգնած ենք շատ լուրջ վտանգի առաջ և հենց առաջին օրերից նետվել ենք հոսանքի հակառակ, պայքարել ենք և փորձել ենք ժողովրդին մշտապես իրազեկել, տեղյակ պահել և հասկացնել, թե մենք ուր ենք գնում։ Նաև 2019 թվականից մենք ստեղծել ենք մարդու իրավունքների հակակոնֆլիկտային կենտրոն իրավապաշտպան կազմակերպությունը, որը ղեկավարում եմ ես և ծավալում նաև իրավապաշտպան գործունեություն։ Ինչու Թասիբով դաշինք, ընդգծում եք, որ դուք եք ամենաթասիբովը Գյումրիում, մյուսները անթասիբ են, կես կատակ, կես լուրջ հարցը։ Կես կատակ, կես լուրջ պատասխան եմ, ուրեմն և այս ընթացքում, հենց քարոզարշավի ընթացքում մենք կարողացանք ապացուցել, որ թասիբովները, այո, մենք ենք, մյուսներին ես չեմ ուզում ասել անթասիբ, բայց մարդիկ համենայն դեպս իրենց հետևությունները կանեն, իսկ ինչու թասիբով, որովհետև Գյումրեցու բրենդը ամբողջ Հայաստանում մշտապես եղել է թասիբը, որը վերջին տարիներին բավականին այսպես տուժել է և մենք որից ուզում ենք վերականգնել այդ բրենդը։ Ու առհասարակ, եթե որևէ բան ուզում ես անել, միայն թասիբով է հնարավոր անել։ Այս շատ հաճախ կատակում ենք մեր մյուս բացակիցների հետ, ասում ենք, օրինակ Գյումրին կրնա, ասում ենք Գյումրին կրնա մենակ թասիբի դեպքում ու թասիբովի դեպքում կամ հայրաքաղաքը պետք է թասիբ ունենա, որ հայրաքաղաք դառնա կամ նույն ասենք չգիտեմ ՀՀԿ-ն ինքը թասիբով չեղավ, ոչինչ չի ստացվում իր մոտ, ավելի քեպեն ինքը ոչ մի դեպքում չի կարող, որովհետև ինքը չունի այդ թասիբը, այսինքն այդ կատակը կա առանց թասիբի Գյումրիում ու առհասարակ իմ կարծիքով, եթե մարդու մեջ չկա ջիղ, իսկ թասիբ նշանակում է ջիղ, եթե չկա ջիղ, ինքը երբևէ որևէ բանի չի կարող հասնել, առավել ևս ղեկավարել քաղաքը։
Որոնք են Գյումրիի հիմնական խնդիրները, լինեն սոցիալական, տնտեսական, թե քաղաքական, թե քաղաքաշինական։ Գյումրիում խնդիրները չափազանց շատ են եւ ես ասեմ, մենք շատ լավ հստակ պատկերացնում ենք, որ մտնում ենք շատ ծանր բերետակ, բայց ցավոք չկար մեկ այլ քաղաքական ուժ կամ քաղաքական լիդեր, որը կվերցներ այդ բեռը եւ մենք հանգիստ կլինեինք ու կզբաղվենք մեր գործերով։ Հետևաբար, այստեղ դուք գիտեք, հետ երկրաշարժան տարիներից սկսած ամենասոցիալապես անապահով քաղաքներից մեկը ինքն է եղել։ Այստեղ կա շատ լուրջ խնդիր բիզնես միջավայրի հետ կապված, բնականաբար քաղաքաշինությունը վերջին տարիներին ամենայն դեպս գոնե երկրորդ նախագահի օրոք բավականաչափ շինարարական աշխատանքներ այստեղ իրականացրել են, բայց միևնույն է դրանով ոչինչ չի ավարտվում։ 2015 թվականին Եվրոպական զարգացման բանկի կողմից կար ֆինանսավորում, որը իրականացվեց 2018-20 թվականներին, բավականին շատ ճանապարհներ ասֆալտապատվեցին, բայց դա դեռևս շատ քիչ է։ Ամենը դա այսպես ասած մասիրովկա է, այսինքն քաղաքի կենտրոնում մի 5 կամ 10 կամ 20 փողոցը ասֆալտապատելով դու չես կարող ասել, որ ասֆալտապատման խնդիրները վերջացված է, որովհետև օրինակ քաղաքի ամենամեծ թաղամասը այս պահին Խայդարակ վիճակում է, Գյումրին անի թաղամասը, այնտեղ մի հատ նորմալ ասֆալտապատ փողոց չկա, այն դեպքում երբ որ 20,000-ից ավելի բնակչություն ունի թաղամասը եւ միանշանակ այդտեղ այդ հարցը դի կարգավորվի։ Գյումրիում կա ճիշտ է զբոսաշրջություն, բայց զբոսաշրջությունը միայն կենտրոնում է եւ այդ զբոսաշրջությամբ այդ կանաչատ գյուղացիները չեն կարողանում ճիշտ օգտագործել, ավելի շատ, չգիտեմ, երևանյան տուր մենեջերներն են աշխատում, քան Գյումրիի զբոսաշրջությամբ զբաղվում։ Այսինքն այդ ոլորտը դեռևս զարգացած չէ, սա պետք է անպայման զարգացնել եւ հատուկ առանձնահատկություն տալ նաեւ այդ ոլորտին։ Գյումրիում շատ կարևոր է օրինակ մեր առանձնացված խնդիրներից մեկը, որը անմիջապես պետք է իրականացնենք ընտրվելու դեպքում երեխաների ամենակարևորը անվտանգ եւ հիգիենիկ պայմաններով դպրոցներ տեղափոխելը, որը նաև մենք պետք է ապահովենք անվճար, որովհետեւ այսօր կան բազմաթիվ այսպես մեքենաներ, որոնց վարորդները վարորդ չեն, մեքենաներ չեն եւ այսինքն շատ վատ պայմաններով են տեսեք քաղաքում կան յուրաքանչյուր թաղամասում կա դպրոցներ, բայց հիմնականում շատ-շատերը իրենք երաժշտություն են երեխաներին տանել տարբեր դպրոցներ, օրինակ իմ երեխաները չեն սովորում մեր թաղամասի դպրոցում ու իմ համար խնդիր է արդեն, իմ զբաղվածությունը թույլ չի տալիս անընդհատ երեխաներից տանել բերել եւ ես ամեն անգամ երբ որ իրենց տուն եմ ճանապարհում այսպես անհամբեր սպասում եմ կարող է ճանապարհին 20 անգամ զանգահարել որ հասկանամ իրենք ուր են հասել արդյոք այդ վարորդը կարողացել է անվտանգ իմ երեխաներին տեղափոխել հետեւաբար մենք քաղաքապետարանի տրանսպորտային պարկի հաշվին պետք է հատուկ երթուղիներով, հատուկ ժամացույցով անվճար երեխաներին ապահով եւ հիգիենիկ պայմաններով տեղափոխենք դպրոց եւ դպրոցից տուն, որը շատ կարեւոր է մատաղ սերունդի համար։ Իմ սկզբունքով է ձևավորվել ձեր համասնական ցուցակը։ Համասնական ցուցակը առաջի թիվն այսպես սկզբունքը որ տրված է եղել, դա եղել է հասցեով մարդիկ, որոնց հետ մենք ճանապարհ ենք անցել տարիներ շարունակ։ Մասնագետները եւ մեր մոտ գործում է 17+5 բանաձև, այսինքն մենք համարում ենք, որ մաքսիմում ավականների թիվը մեր մոտ կարող է լինել 17, դրանից ավել հնարավոր չէ 33-ից ունենալ։ Եվ 5 հոգի մենք ունենք գործադրի համար։ Ցավոք սերնդի ես ընթացքում մահացավ մեր երիտասարդ, այսպես տարեկան մահացավ մեր լավագույն ինժեներից մեկը, մենք այսօր մնացել ենք 21 հոգի։ Այստեղ կարևոր է, որ մենք առաջին հերթին մեր համակիրների, մեր թիմի համար անկեղծ ենք եւ բնականաբար 50 կամ 60 հոգանոց ցուցակ չկազմեցինք եւ մարդկանց չխաբեցինք, չասեցինք, որ չգիտես դու 56-րդ համարն ես, բայց կլինես ավական։ Որտեղ պարզ էր, ինքը չէի լինելու եւ սա արդեն անազնվություն կլիներ առաջերտին եւ մեր թիմի համար եւ մեր քաղաքի բնակչության համար։ Հիմա մենք 21 հոգով ենք պայքարում, այնտեղ կան արվեստագետներ, կան լրագրողներ, օրինակ քաղաքի միակ զինագործը 4 հոգի ունենք 44 օրյա պատերազմի մասնակիցներ, մեր հետ օրինակ ռազմական ոստիկանության տարածաշրջանի Կայազորի պետը, նախկին պետը, որը մի քանի ամիս առաջ տարածություններով դուրս եկել, ու կան նաև բավականին լավ այսպես կայացած գործարարներ, այսինքն տարբեր ոլորտներ, օրինակ միակ ցուցակն է կարծում, որը ունի հաշմանդամություն ունեցող անձ։
Այսինքն մենք նաև այդտեղ ուշադրություն ենք դարձրել հենց այդ հաշմանդամություն ունեցողների խնդիրներին, այո, եւ հետեւաբար մեզ համար շատ կարեւոր է, որովհետեւ մեր թիմում լիներ մարդ, ով ինքը անձամբ է պատկերացնում, թե ինչ է նշանակում հաշմանդամություն ունենալը եւ ինչպես ինքը պետք է աշխատեր Գյումրիում կամ Գյումրու քաղաքապետարանը, ինչ պետք է անի հաշմանդամություն ունեցող անձանց կյանքը այլ ավելի թեթևացնելու եւ բարելավելու համար։ Ինչպես է ընթանում քարոզարշավը եւ որքանով քաղաքակիրթ։ Տեսեք, քարոզարշավ որպես այդպիսին Գյումրիում չի ընտանում։ Այսինքն քարոզարշավ չեք իրականացնում։ Մենք իրականացնում ենք եւ բոլոր գործիքները հնարավորինս օգտագործում ենք մարդկանց մեր խոսքը հասցնելու։ Բայց ես ինչ եմ ասում, չի իրականացում, որովհետեւ եթե քաղաքական process-ի մեջ չկա առողջ բանավեճ ու առհասարակ չկա բանավեճ, նշանակում է քարոզարշավ որպես այդպիսին չկա։ Իսկ ինչու չկա։ Ուրեմն ասենք մենք համոտ փորձում ենք բարձր։ Առաջի այսպես պահից մենք հայտարարությամբ հանդես եկանք եւ խնդրեցինք բոլոր 9 քաղաքական ուժերին հանդես գալ հայտարարությամբ եւ նշել իրենց դիրքորոշումը, այսինքն իրենք ովքեր են։ Պրո-իշխանական են, հակաիշխանական են, սոցիալիստ են, չգիտեմ, դեմոկրատ են, ինչ են, այսինքն որևէ մեկը ու մենք մեր մտահոգությունները հայտնեցինք, ասենք գիտենք, որ դուք բոլորը իշխանական պրոյեկտ եք, եթե այդպես չի, դուք եկեք եւ հայտարարեք, այսինքն այդ բայից սկսած որևէ մեկը հայտարարություն չտարածեց, սա արդեն մեզ կոնկրետ հիմք տվեց մտածելու, որ մենք գործ ունենք իշխանական պրոյեկտների, իշխանական բջիջների հետ։ Եվ ընթացքից, երբ որ մենք արդեն սկսեցինք կոնկրետ բանավեճերի հրավիրել, սկսեցինք հրապարակային հարցադրումներ անել բոլոր տեխնացուներին իրենց կարծիքներն իմանալու եւ իրանց այսպես մեռալային լրությունը, մեզ կրկին անգամ բերեց այն մտքին, որ այո, բոլորը իշխանական պրոյեկտներ են, իսկ ինչի չեն խոսում, իսկ ինչի ակտիվություն ցույց չեն տալիս, որովհետեւ չեն կարող։ Առաջի հերթին իրենց անցած ճանապարհը դա իրենց թույլ չի տալիս, երկրորդ հերթին իրենց մտավոր բազան իրենց թույլ չի տալիս եւ առհասարակ ասելիք չունեն։ Սա մեզ շատ վախեցնում է։ Ինչի համար, որովհետեւ սրանով իշխանությունների անպատասխանատու վերաբերմունքն է դրսևորվում Գյումրի քաղաքի նկատմամբ։ Այսինքն դուք բերում եք Գյումրի քաղաք այնպիսի տեխնացուներ, որոնք քաղաքապետ ընտրվելու դեպքում ոչինչ չեն անել, այսինքն նույն ձևին նստել են, ոնց նստած մնացել են։ Ինչու՞ ներեցեք, ֆինանսները ավելի շատ իշխանության կառավարության որոշումներով են գալիս։ Ես ձեր հետ այդքանը համաձայն չեմ, որովհետև այսպես թե այնպես այսօր Հայաստանի վիճակը բոլորս հասկանում ենք շատ վատ է եւ իշխանությունները ձեռնտու է, որպեսզի Գյումրու քաղաքում լինի այնպիսի մի իշխանավոր կամ այնպիսի մի քաղաքապետ, որը չկարողանա պահանջներ տնել իշխանությունների առաջ։ Իսկ եթե այսպես համավոր հարցին բերում են եւ դարձնում են ենթադրենք քաղաքապետ, համավոր հարցը ինքը ոչ մի դեպքում չի կարողանալու գնա եւ որևէ պահանջ ներկայացնել օրվա իշխանություններին։ Մենակ շատ նորմալ է բացատրեմ, որ տարածա գնա նստե դատորեն աշխատավարձած կամ ծառայական մեքենա վայելի։ Իսկ մեր դեպքում իշխանությունը ինքը մեզ չի կարողանալու ասի դե գիտեք գնացեք նստեք սպասեք եւ այլն, այսինքն մենք կար ող պայքարող տեսակ ենք եւ եթե մենք տեսնում ենք որ Գյումրին պետք է այսքան ֆինանս, ուրեմն մենք այդ ֆինանսը պետք է հայտարարենք եւ պետք է ջիից եւ առանձին չգիտեմ պետք է ինչ-որ հիմնադրամներից եւ եթե պետք է մեր հանդեպ ունեցած վստահությամբ մենք կարող ենք նաեւ ներգրավել տարբեր ինվեստորների եւ բարերարների, այսինքն մեր տեսակն է այսօր պետք է։ Հետևաբար դիրքավորվել եք որպես ընդդիմություն։ Մենք մշտապես եղել ենք 2018 թվականից երբ որ զբաղվել ենք քաղաքականությամբ, մենք եղել ենք ընդդիմություն։ Ձեր տեխնացուները պաշտպանում են Հայաստան դաշինքն պատևորում են։ Ոչ, հանրապետական կուսակցություն ունի իր համար առանձին տեխնացու, Հայաստան դաշինքը այստեղ իշխանական պրոյեկտներից մեկին է ֆինանսավորում, իշխանություն տեղի եկինք։ Մենք հնարավոր է Գյումրիում։ Այո, այսինքն Գյումրիում հնարավոր չի ոչ մի բան հաղթնել։ Ամենակարևորը, այսինքն միայն հանձնաժողովների տեղերը տեղապաշտպանելուց հետո այդտեղ պարզ է դառնում, թե ով ում հետ ինչ խաղ է խաղում։ Մենք ընդամենը Հայաստան դաշինքից խնդրել էինք հանձնաժողովի տեղերը, իրենք հրաժարվեցին մեզ տալ, փոխարեն տվեցին այլ տեխնացուի եւ այստեղ արդեն ամեն ինչ շատ պարզ էր։
Բայց մենք դրանից չենք ներվում։ Մենք հրաժարվել ենք բոլոր տիպի քաղաքական կուսակցությունների հետ որևէ համագործակցություններից, մենք որևէ մեկի ֆինանսական միջոցներից չենք օգտվում, որևէ մեկի քաղաքարներից չենք օգտվում։ Մենք գյումրեցին ենք, սա այն ընդրությունն է, որտեղ դու պետք է որպես գյումրեցին հանդես գաս, պետք է հանդես գաս քո անցած ճանապարհով, քո արած գործերով։ Մնացածը արդեն քաղաքացիները իրենք են որոշելու։ Իրենց պետք է թասիվող մարդը, պետք է ինչ-որ անթասիվ մեկը, որը վաղամյուսոր, տեսեք, ես օգտվելով առիթից խոսեմ վերջի երկրորդ ընթացքում իմ արած հարցադրումների մասին, որոնք ամբողջությամբ մնացել են անպատասխան։ Իմ առաջի հարցադրումը բոլոր տեխնազուներին հետևյալ էր, ես խնդրել էի, որպեսզի յուրաքանչյուրը նշեր, թե անցած տարի պատերազմի օրերին ինքը որտեղ է եղել եւ ինչ է արել, որովհետեւ Գյումրու քաղաքապետը, բացի մեծ պատասխանատվություն, ինքը նաև պետք է ունենա մեկ շատ կարևոր հատկություն, ինքնազոհության կամ ինքնազոհաբերության հատկություն, որովհետև դու այստեղ պետք է աշխատես 24 ժամ եւ դու այստեղ պետք է անընդհատ պայքար մնաս։ Ու դա մնաց անպատասխան, որովհետև որևէ մեկ այդ հարցին չէր կարող պատասխանել, որովհետև բոլորը այդ ժամանակ թաքնված են եղել։ Բացառությամբ մեզանից։ Այսինքն սա խոսում է մարդկային տեսակի մասին եւ երկրորդ հարցը, որը ես երեք հաղել եմ ու կիսաբերան միայն տեխնազուներից մեկն է պատասխանել, բայց ես շատ լրացված ձևով, երկրորդ հարցը հետևյալն է, ես իրենց հիշեցրել եմ, որ վերջին 3 տարվա ընթացքում Հայաստանում տարբեր այսպես առիթներով մշտապես տեղի է ունեցել LGBT քարոզ, թեկուզ 19 թվականի սեպտեմբերի 21-ին, երբ որ Փաշինյանը սեպտեմբերի 21-ին ինքը եկավ, այստեղ բեմադրեց մի հատ պարզ, որտեղ տղաները, չգիտեմ, գերի տեսքով ու յուբկեկով էին հանդես գալիս։ Իհարկե աղմուկ բարձրացրեցինք դրանից, հետո Գյումրիում, ասենք, կենտրոնական փողոցներում սկսեցին LGBT կույներով նարդուաններ ներկել, որը մենք ընդամենը 2 ժամվա չեզոքացրել ենք։ Չգիտեմ, Լարա Արոնյանի տեսակն է եկել այստեղ եւ կոչերով հանդես է եկել, որ կանայք դուք պետք է ազատվեք տղամարդկանց, չգիտեմ, իշխանությունից եւ այլն, նորից համապատասխան ձևով արվել է։ Հայտնի Նիկոլական Կարտոֆ-Քիսոն եկել էր մեր այսպես հերոս գյումրեցիների հիշադակին նվիրված անճարեղ կոթողներից մեկը Մար Հայաստանը քանդելու կոչով, որին միայն նորից մենք ենք արձագանքել։ Այսինքն նմանատիպ պրոցեսներ չափազանց շատ է եղել, կամ ասենք գյումրեցիները ունենալով լավ այսպես մարզիկներ, իշխանությունը որոշեց հատուկ այսպես բյուջեից փող հատկացնել եւ ֆիլմ նկարել Մելինե Տարուզյանին, որը այս պահին տարել է Մել, չգիտեմ ինչ փոխել է, չէ, իր սերը, անունը եւ այլն։ Այսինքն սա նորից հստակ գյումրեցիների մոտ փորձում էին ինչ-որ բան գծել, որ տեսեք, այ մենք LGBT-ին ավելի շատ ենք անդրադառնալու, քան ասենք ձեր այն նորմալ մարզիկներին կամ նորմալ գործիչներին։ Քարոզաշավի խնդիրներից դուք չմասնավորեցիք, ես մամուլից եմ ծանոթ, որ ինչու խնդիր ունեք հանրային հեռուստաընկերության հետ։ Այսինքն իմ ասելը որ է, ես երեք հարցը ուղղել բոլոր տեխնազուներին, դուք այդքան տակամարտություն ունեք, որ վաղը մյուս օրվա իշխանության թեին կառնեք եւ թույլ չտաք Գյումրիում LGBT քարոզ անել։ Ու որևէ մեկը իր տակամարտությունը չի հաստատել, բացառությամբ մեկ տեխնազուի, որը շատ լավոզված պատասխան է տվել։ Մյուսները այսինքն դռում են, հետևաբար իրանք չունեն այդքան տակամարտություն, որ կարող են օրվա իշխանության դեմ կապ չունի օրվա իշխանությունը ով կլինի, Նիկոլ Փաշինյանը թե չգիտեմ Պողոս Պողոսյանը։ Իսկ ինչ վերաբերում է հանրայինին, այնտեղ եկել են արհեստական քաշքշուկներ, որը մեզ հետևություն տվեց, որ չարժի այդ 1 րոպեի համար օրեգան 1 րոպե եթե գնալու համար չգիտեմ այդքան չհարճարվել եւ ժամանակ կորցնել, մենք ընդամենը հայտարարությամբ հանդես ենք եկել ու բոյկոտել ենք կամ հրաժարվել ենք իրանց տրամադրելիք այդ եթերաժամից, որովհետեւ խոշոր հաշվով ես մեծամիտ չեմ լինի, եթե ասեմ, որ մեզ պաստառներ կամ չգիտեմ ինչ ավելորդ փողազներ պետք չէ։ Մենք աշխատել ենք, մեզ ճանաչում են մարդիկ։ Հիմա ինչ գնահատական են տալու, դա արդեն իրենք գիտեն։ Հետևքում որքան է գնահատում ձեր հնարավորությունները։ Ավականի անցնելու թե քաղաքապետ։ Մենք պայքարում ենք քաղաքապետ դառնալու համար, մենք պայքարում ենք քաղաքական իշխանություն վերցնելու համար եւ մենք կվերցնենք քաղաքային իշխանությունը, անկախ ամեն ինչից։ Եվ որքան է գնահատում ձեր հնարավորությունները։ Մի այդպես միանշանակ մենք գնում ենք դա վերցնում։
Ունեք կարգախոս, որը առաջնորդում եք։ Թասիվ ինքնիրավ արդեն կարգախոս է, դրանից ենքում որևէ կարգախոս չի կարող լինել։ Ձեր կոչը խոսքը գյումրեցիներին, գուցե առավելապես նրանց, ովքեր դեռ չեն կողմնորոշվել թե ում ընտրեն։ Ընդամենը կասեմ հետևյալը, սիրելի գյումրեցիներ, դուք ճանաչում եք բոլոր տեխնացուներին, դուք գիտեք ով որտեղից է եկել, որտեղ է վերջանալու, դուք շատ լավ գիտեք ձեր քաղաքի խնդիրները եւ դուք գիտեք թե ով կարող է պայքարել ձեր խնդիրների համար։ Ձեզ պետք է պայքարող տեսակ, ձեզ պետք է կրվող տեսակ, եւ ձեզ պետք է գյումրեցի, որը եւ դժվարությունների եւ ուրախությունների պահին ապրել է միայն Գյումրիում եւ գիտի յուրաքանչյուր գյումրեցու ցավը։ Հետևաբար, եթե ավելի կրվող, ավելի պայքարող եւ ավելի այսպես պրոֆեսիոնալ թիմ գիտեք, քան Թասիբով Տաշինքը, ընտրեք այդ թիմին, բայց իրականում այդ թիմը չկա եւ ես խնդրում եմ խելամիտ ձևով գնալ ընտրությունների եւ քվեարկել Թասիբով Տաշինքի օգտին, քվեաթերթի համար 9։ Շնորհակալություն։ Եվ շնորհակալություն։